օրակարգը ներառում է շատ տարբեր հարցեր, բայց վերջին հարցի հետ կապված քաղաքական կրքերի բորբոքումը շատ ու շատ ստորջրյա խութեր է հանում ջրերից։ Պարոն Գալաջյան, դուք ասում եք պատասխանենք։ Եթե դուք նախորդ նիստի վերջում մեր հասցեին ասված խոսքերի համար պատասխանատու եք, էլ պատասխան մի պահանջեք, այդ դրա պատասխանն էր դա։ Իսկ եթե լավ չեք հիշում, ինչ պատվեր եք տվել, որ հնչի, մի հատ որ վերանայեք կհասկանաք ու ինքներդ ձեզ հարց տվեք, այդ խոսույթը ամբյոն հանելը։ Վերջի ելույթները անցած նիստի նայեք կտեսնեք, անվանական չեմ ուզում ասել։ Ինչպես։ Ասում նայեք կտեսնեք, այդ էլ իմ պատասխանն է ձեզ։ Ես եմ որոշում ինչին ինչ պատասխանեմ, ես պատասխանեցի, ասում կնստեք նայեք վերջին նիստը ու վերջ։ Ի՞նչն է անպատասխանատու։ Դուք էլ վարել եք պարոն Փամբուկյան։ Ասում եմ մարդ եք Դե մի ընդհատեք, ուրեմն մի ընդհատեք իմ ելույթը։ Գոռացեք ստեղ տոները չասեք։ Տոները չասեք կպահեմ ժամանակ, եթե ինչ-որ ելույթս մի ընդհատեք։ Լեռություն դալիճում, լեռություն խնդրում եմ, շարունակեք։ Ուրեմն ինչ որ ասվում է, ապատասխան հաստատ չի մնալու։ Իմացեք էդի անպայման։ Շատ լավ։ Ուրեմն անցնենք հաջորդ դրվագներին։ Այդ որ ասում եք ապօրինի գույքով ում բռնում եք գալիս եք դատարան։ Ապօրինի գույքով էտում եք բռնել որ դատարանի դեմը բան ա եղել։ Չկա տենց բան։ Ապօրինի գույքով ոչ մի դատավարության ժամանակ ոչ մեկը չի եկել պիկե տարել։ Այդտենց հեքիաթներ մի պատմեք մարդկանց։ Ստը դուք եք ասում շաբաթը մեկ մարդ են տանում թաղապետարաններից, քաղաքապետարաններից, այո մենք տալիս են քաղաքական գնահատական, որ կոռուպցիայի մեջ թաթախված է քաղաքապետարանը, բայց այդ ձերբակալված մարդկանց հասցեին մի անգամ մեզ թույլ չենք տվել ասել, խաշառակեր կամ իրանք կոռուպցիաներ են, մենք անվեղության կախավարկածը պահում ենք։ Է որ ձերբակալում եք ինչ, 2 ամիս հետո հասնում է տնային կալակ, մեկ է գործը քննցնում է, չգիտեմ, վաղրության ժամկետով, եսի ինչով, բռնելով չի մենակ, դատ կա, դատավճիռ կա, ասել եք սա է կոռուպցիաները, կամ ապօրինի գույքով ես ինչ մարդ է այսքան գույքա տարել, վերադարձին պատասխանատվություն կրեց, որ վաղրության ժամկետները տենց սղաստում եք, անց եք ասում, մենք որ հմեկով ցույց տակ, թե տեսեք կոռուպցիայի դեմ պայքարում եք։ Ինչ վերաբերում է Լենինգրադյան փողոցի հետ կապված, որ մենք չենք կարող կողմ քվեարկել, ժողովուրդ մի հատ նայեք ձեր առաջնորդը որ գնում է, ասում է Վլադիմիրովիչ, մի հատ նայեք էլի, ժողովուրդ ամոթ է էլի, մի ընդհատեք, մի զուգահեռ մի խոսացեք իմ հետ։ Եվ ամենակարևորը էլի, ամենապարզ դրվագը, մի հատ նայեք նախորդ իշխանություններին, որ այդպես քննադատում եք, ես էլ եմ քննադատելու չեմ հրաժարվում քննադատությունից։ Այդ ձեր իշխանությունն է ռուսական զորախմբի կազմում խաղաղարար ուղարկել Սիրիա, այդ չուղարկի էիք։ Այդ ձեր մոտ է դունված այդ բաներով փորձեք ինչ-որ մի օր մեկի մի բան խոստանալ, հետո գնալ մյուսին ինչ-որ մի բանով Սիրիա շահել։ Էդ է ձեր իշխանության բովանդակությունը։ Ու առհասարակ երբ որ խոսքը գնում է քաղաքական պատասխանատվության, չգիտեմ, ում հետևը ինչ ականջներ է երևում, ինչ անում։ Լավ ուշադիր նայեք ձեր կողքը տեսեք երկիր ինչ վիճակի է հասել, ով ինչեր է ասել, ով ինչեր է արել, ով ինչեր է խոստացել, ու այսօր ինչ իրավիճակ ունենք։ Ինչ վերաբերում է այդ ձեր ասած Գյումրիին։ Պատկերացրեք դուք այնքան վատն եք եղել, որ անգամ Վարդան Ղուկասյանն է նախընտրել եղել։ Հիմա այդ որ ասում եք Ապեզենն է, հետո Կաշառքն է, դա լավ տեղյակ եք սկզբից որն է գալի։ Կաշառքն է գալի, Ապեզենն է գալի, հետո շինթույլտվությունն է գալի։ Դες լավ մանրամասն հերթականությունը գիտեք։ Ինչ վերաբերում է վաղարշապատին։ Հա, իմիջիալոց այդ որ ասում եք մարդ են ձերբակալում, բան։ Դուք այդ մարդկանց վարկաբեկում եք ընդամենը։ Եթե արել են հացանք ու զանցանք, դատապարտեք, ազատազրկեք։ Իսկ եթե պետք է բռնեք, շոուն տանեք, որ տեսեք պայքարում եք, այդ մարդկանց անվան հետ խաղաք, հետո ուղարկեք իրանց տուն, իրանց էլ դառնա որ լավություն արեցիք, ինչ բարի եք չնստացրեցիք, ընդհանրապես այդ մարդկանց ճակատագրի հետ եք խաղում։ Ինչ վերաբերում է վաղարշապատին, վաղարշապատցիները տեսել են ձեր նախորդ կուսակցի կառավարումը, տեսել են ով ինչ արել ընդեղ, դուք ինչ արդյունքներ ունեք ու ինչքանով եք պատասխանատու ձեր նախորդ կուսակցի արածների հետ կապված, այդ կոռուպցիան էլ անտեղ թաթախված եղել, ու նույն վաղարշապատցիները հաստատ չեն տալու ձեզ այնքան մեծամասնություն, որ դուք քաղաքի կառավարումը ստանձնեք։